Երբ մարդիկ հայտնվում են վտանգավոր իրավիճակներում, հաճախ դիմում են ոստիկանությանը եւ սպասում օգնության, բայց լինում են դեպքեր, երբ հենց ոստիկաններն են անզոր դառնում, առնչվելով անբացատրելի երևույթների հետ։ Այսօր ձեզ կներկայացնենք դեպքեր, երբ ոստիկանության աշխատակիցները դարձել են պարանորմալ երևույթների ականատեսներ եւ այդ ամենը նկարահանվել է տեսախցիկների կողմից։ Դե ինչ, եթե հետաքրքրեց, անպայման հավանեք տեսանյութը եւ բաժանորդագրվեք ալիքին, քանի որ հենց այդպես պարզ կդառնա, թե արդյոք ցանկանում եք էլի նմանատիպ տեսանյութեր։ Իսկ մինչ սկսելը ցանկանում ենք տեղեկացնել, որ հավատալ կամ չհավատալ այս տեսանյութերի ճշմարտացիությանը որոշում եք ինքներդ, քանի որ հատկապես այս ժամանակաշրջանում կեղծելը բավականին հեշտ է դարձել։ Դե ինչ, եթե պատրաստ եք, սկսեցինք։ Ջո անունով տղամարդը կանգնեցվել էր Հյուսթոնի ոստիկանության կողմից ոչ սթափ վիճակում մեքենա վարելու կասկածանքով։ Չնայած նրան, որ Ջոնը բացատրում էր ոստիկանին, որ ինքը հիվանդ ոտքով հաշմանդամ է, բայց սպան մեկ է ստիպում է նրան 5 րոպե կանգնել մեկ ոտքի վրա, որպեսզի անցնի սթափության թեստը, իսկ դրանից հետո տղամարդուն ձերբակալում են։ Արժե նշել, որ Ջոն արդարացվել է դատավարության ժամանակ եւ այս միջադեպից հետո սպային հեռացրել են անօրինական վարքի համար։ Why are you making me do this? I will conduct your test, but I'm going to tell you this, that I'm handicapped. Okay. Like you see when I'm on license plate, I have a false leg from my hip to my knee. Այս տեսանյութի համացանց հրապարակումից հետո դիտորդները դրա մեջ նկատել են ինչ-որ վախենալու եւ տարօրինակ բան։ Նայեք ուշադիր։ Մարդանման հանելուկային կերպարանքը արագ գնում է իրենց մեջքի հետևով։ Հնարավոր է տեսախցիկը հետին ֆոնը խափանումով է նկարում, բայց այս տեսությունը հերկվում է, երբ շուտով այդ տեղով անցնող մեքենայի վրա որևէ խափանում չի նկատվում եւ այն բնական է ընթանում։ Ինչպես եք մտածում, այդ ինչ սև կերպարանք էր։ Միգուցե ուղղակի մարդ էր։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Նյու Մեքսիկո նահանգի ոստիկանությունը փորձում էր պարզել, թե այդ ինչ լողացող կիսաթափանցիկ մարդանման կերպարանք էր ֆիքսել տեսախցիկը։ Այն ուշ գիշերով զբոսնում էր փակ տարածքի իրենց տեղամասում։ Հոլովակում տեսանելի է, թե ինչպես է այդ կերպարանքը անցնում ցանկապատի միջով եւ նորից դանդաղ դուրս գալիս։ Այն անցնում է հին մետաղյա ցանցերի միջով։ Մարդը չէր կարող անցնել այդ տեղով, ասել է ականատես ոստիկանը։ Սկզբում կարելի է մտածել, որ դա ճանճ է կամ թիթեռ, հետո կարելի է տեսնել ոտքերը, բայց այն մարդ էլ չէ։ Ոստիկանը այս տարօրինակ իրադարձության մասին հայտնել էր իր պետերին, որոնք իրեն ասել են, որ առանց դարպասները բացելու անհնար է մտնել եւ դուրս գալ այդ վայրից։ Առավել եւս, եթե մարդը ձեռք տար դրանց, կմիանար անվտանգության ազդանշանը։ Այս տեսանյութի մասին քիչ բան է հայտնի։ Միայն այն, որ դա վերցրել են Օկլահոմա նահանգի ոստիկանության արխիվներից։ Կա հավանականություն, որ սա կարող է ուղղակի կեղծ լինել, բայց փաստ չէ։ Տեսանյութը դրանից պակաս սարսափելի չի դառնում։ Ենթադրաբար, այս տեսանյութը նկարահանվել է ոստիկանության սպայի կողմից տեսաձայնագրիչի օգնությամբ։ 2015 թվականի հունիսի մի գիշեր ոստիկանը ընթանալիս է եղել մայրուղով, երբ հանկարծակի տեսել է այս անբացատրելի տեսարանը։ Ճանապարհի մեջտեղում կին էր կանգնած, իսկ նրա առջև խարույկ էր վառվում։ Մարդիկ կարծիք են հայտնել, որ նա թմրանյութերի տակ է եղել կամ էլ իսկապես սև կախարդանքներով է զբաղվելիս եղել։ Կինն ուղղակի կանգնած է եղել խարույկի դիմաց,
հետո բարձրացրել է ձեռքերը եւ դրանով տեսանյութը ընդհատվել է։ Այն բանի պատճառով, որ այս տեսանյութի վերաբերյալ քիչ տեղեկություններ կան, որոնք կարող են հաստատել դրա վավերությունը, YouTube-ում շատերը որոշել են, որ դա կեղծ է։ Իսկ եթե այն իրական է, ապա ավելի սարսափելի է դառնում։ Եվս մի քանի զարմանալի եւ հանելուկային տեսանյութեր կտեսնեք տեսանյութի հաջորդ հատվածում։ Դե ինչ, անցանք դիտելու։ Սոցիալական ցանցերում հայտնվել է մի տեսանյութ, որը նկարահանվել էր ոստիկանների կողմից։ Դրանում շատ կասկածելի շարժուձևով մի կին քայլում է ԱՄՆ-ի Սիթել քաղաքի փողոցով։ Ոստիկանները ֆիքսել էին, որ կինը դժվարությամբ էր քայլում, իսկ իր ձեռքերում արյունոտ պարկ էր։ Բացի այդ, ոստիկանների կողմից ձերբակալման ժամանակ կինը տարօրինակ ձայներ էր արձակում։ Ամենից շատը նրա դեմքը հուզեց ոստիկաններին, քանի որ այն կարծես մեզ բոլորիս հայտնի զոմբիի դեմք լիներ։ Նրա դեմքի եւ աչքերի վրա մի քանի սև կետեր կային, իսկ գլխի վրա միայն մազերի մի քանի հյուս։ Տվյալ պահին հայտնի չէ, թե իրականում ինչ էր եղել կնոջ հետ, բայց գոյություն ունեն բազմաթիվ տեսակետներ դրա վերաբերյալ։ Օրինակ, որ նա տառապում է ֆիզիկական կամ հոգեկան խանգարումից, կամ էլ, որ նրա նման հոգեկան վիճակի պատճառը մեծ քանակի թմրանյութերի օգտագործումն է։ Մարդկանցից որոշներն անգամ ասել են, որ նա կարող է իրական զոմբի լինել։ Սա իհարկե արդեն փոքր-ինչ ֆանտաստիկայի ժանրից է։ Ցավոք ոստիկանության կողմից արձանագրված այս առեղծվածային դեպքի մասին էլ տեղեկություններ չկան։ Դուք ինչ եք մտածում սրա մասին։ Գրեք մեկնաբանություններում։ Այս վախենալու տեսանյութը նկարահանվել է դեռ 2008 թվականին եւ իր շուրջը մեծ իրարանցում է առաջացրել։ Ոստիկանը կանգնեցրել է մեքենան կարմիր լույսի տակով անցնելու պատճառով։ Նա մոտեցավ մեքենայի վարորդին, որպեսզի վերցնի նրա փաստաթղթերը եւ հանկարծ ամեն ինչ ծրագրվածի պես չընթացավ։ Մինչ այս պահը ոստիկանը բոլորովին սովորական էր իրեն պահում, բայց հետո նա սկսում է փոխել իր պահվածքը եւ շուտով կարելի է պայծառ բռնկում նկատել, իսկ դրանից հետո նրանից մնացած մոխիրը։ Բավականին հավանական է, որ այս տեսանյութը կեղծ է, բայց դա հաստատ չէ, որովհետև մինչ օրս այն չունի բացատրություն։ Իսկ դուք ինչպես եք մտածում, ինչը կարող էր մոխրի վերածել ոստիկանին, թե այն ուղղակի կեղծ է։ Գրեք ներքևում։ Այսօր այսքանն էր։ Եթե ձեզ դուր եկավ, հավանեք տեսանյութը եւ միացեք ալիքին։ Շնորհակալություն դիտման համար եւ հաջողություն։